Եվ մեկը շատ հետաքրքիր բան, Արմեն Տեր-Սահակյանի հետ կապված, քանի որ գնաց խոսք Վանոյի բանդայից։ Պարոն Արթուր Դավթյան, ես քանի անգամ զգուշացեցի, որ դատախազ Իսախանյանին ասա, բոզի տղությունն է արա։ Այս մարդը 20 տարուց ավել նստած է։ Վերցրել բերել էին Վարդաշեն բան, քերակատարողական գաղութ։ Ինչի նորից միջնորդից հետ տարան Նոբարաշեն կիսափակ ռեժիմ։ Բա մի մարդ երկու հոգու սպանի, մի ռոպե չնստի, մի մարդ էլ որի վրա արուն չկա, ասում եք զուտ այն էլ այն թվի Քոչարյանի դատական համակարգը, ինչերը, ինչ տղեն։ Քոչարյանի դատական համակարգը վեկալում ասում է Արմեն Տեր-Սահակյան մարդ սպանի ու չի կարող հիմնավորի, կողիկ ծման նստեցի, քիմել ասում է չէ, դու իրավունք չունես գնալու, բանը կիսա բաց ռեժի։ Ես բանը գաղափարը չեմ հասկանում, ու ես դատախազ Սախանյանի, ես ասեցի, ես իմ առաջին պահանջը, եւ չպահանջը ասեմ, ինչ լեմ նոր գխավոր դատախազից անելու է այսպես բոզի տղեկին համակարգից անել շպրտել դուրս, որովհետեւ դու Արթուր Դավթյան դա չարեցիր։ Ինչի նորից Արմեն Տեր-Սահակյանին վեկալ անդառնալ հետ։